Քանի որ թեման է, հեսա շարունակվում է մաստուրբացիայի հետ կապված, հեսա հարց կգրեն, իսկ ինչ կասեք կանանց մաստուրբացիայի մասին, դե չշրջանցենք իհարկե կանանց թեման, որովհետև սեքսոլոգիան դա մի գիտություն է, որ վերաբերվում է և տղամարդկանց, և կանանց։ Եվ ինչքան էլ որ ձեզ զարմանալի կամ անհավատալի թվա, կանայք նույնպես զբաղվում են մաստուրբացիայով։ Որն է կանանց մոտ մաստուրբացիայով զբաղվելու պատճառը։ Ես որպես բժիշկ, որպես սեքսոլոգ կարծում եմ, որ յուրաքանչյուր դեպքում մարդու մաստուրբացիայով զբաղվելու պատճառը, անկախ սեռից, դա սեռական կյանքում չբավարարված լինելու հանգամանքն է։ Իհարկե սա պատճառներից մեկն է կամ հանգամանքներից մեկն է, ինչու մաստուրբացիա միայն դրա հետ կապենք, բայց ամեն դեպքում տեսեք, կանանց մոտ օրգազմի հետ կապված խնդիրները շատ են։ Բազմաթիվ կանայք սեռական կյանքում ուղղակիորեն չեն կարողանում օրգազմ ապրել։ Խնդրի պատճառն իհարկե կարող է նաև տղամարդու կողմից լինել, որտեղ տղամարդկանց մոտ էրեկցիայի խանգարումը, էյակուլյացիայի խանգարումը, վաղաժամ սերմնաժայթքումը, դրանք բերում են օրգազմի խանգարմանը։ Ընտանեկան խնդիրներն իրանց հերթին, ստրեսն են իրանց հերթին, և կանայք բավարարության միջոց փնտրելու համար, որպես փոխարինող տարբերակ, ընտրում են ձեռնաշարժությունը։